Ինչի եք այստեղ հայտնվել։ Կրիվ ես անում դրա համար։ Ինչպես։ Կռիվ եք արել։ Քանի հոգով եք այստեղ։ Էդի կամերա։ Հա։ 4 հոգի։ 4-ը դեռ նույն բանի համար եք այդտեղ։ Չէ, ուրիշ է։ Հա, ո՞նց է այստեղ գոհ եք պայմաններից։ Ինչ։ Պայմանները ո՞նց է այստեղ։ Շատ լավն է։ 34-ամյա Մանին Արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավորներից է։ Հնդիկ տղամարդն արդեն 8 տարի է Հայաստանում է։ Հասցրել է շատ լավ սովորել հայերեն։ Անգամ 11 ամիս բանտում անցկացնելու հանգամանքից Մանին չարացած չէ։ Ինչի եք բա եկել հենց Հայաստան։ Գործ համար։ Հա։ Բա ինչի համար եք հայտնվել։ Կռիվը ինչի ա եղել։ Նորմալ մարդիկ նստում եմ, քամում եմ, էդի վատ խոսամ մամա պապայի մոտ։ Դրա համար։ Դուք եք ծեծել։ Չէ, իմ ընկերը։ Ես հյուրանոց Վարշավ հյուրանոց աշխատում եմ։ Հա, հասկացա։ Հիմա որ դուրս գաք գնալու եք էլի հետ։ Թե մնալու եք Հայաստանում։ Մնալու եմ։ Մնալու եք։ Հայաստան շատ լավն է։ Սիրում եմ։ Ինչն եք հավանել Հայաստանում։ Ամեն ինչ լավն է, ջուր համով է շատ։ Մարդ շատ լավն է։ Սիրտ մարդիկ է։ Արմավիր քրեակատարողական հիմնարկն այսօր ամենաշատ կալանավորներն ու դատապարտյալներն ունի։ Նախորդ տարեվերջի դրությամբ հիմնարկում պահվում էր 685 կալանավոր եւ 369 դատապարտյալ։ Մեր այցելած բոլոր խցերում նույն պայմաններն են։ Բողոքներ չկա դրա համար, պրոստը բողոքելա շուտ կալանքից ազատ են հասնում ընտանիքին երեխաներիս։ Խնդրանքը դա։ 53-ամյա Մկրտչյանի խնդրանքն անհիմն չէ։ Ավելի քան 3 տարի կալանքի տակ է, դատավճիռը ձգձգվում է։ Գործը ինչու է երկարում 3 տարի կալանավոր։ Ես էլ չգիտեմ, դատական պրոցեսներ ես էլ գլուխ չեմ հանում։ Բայց մասնակցում եք նիստերին, նիստեր լինում են։ Այո, բայց ես վերջերս մի քանի ամիսը չի եղել, որովհետև արդեն վերաքնիր ես ինչ։ Ֆակտոր TV-ին քրեակատարողական հիմնարկ կատարած այցի ժամանակ հնարավորություն ունեցավ մի քանի խցեր մտնել։ Ինչպես պահման պայմանների, այնպես էլ սննդի մասով դատապարտյալներից որևէ դժգոհություն չլսեցինք։ Արդյոք պատճառն այն էր, որ մեզ ուղեկցում էին քրեակատարողական հիմնարկի պետը, աշխատակիցներ հիմնարկից, ինչպես նաև քրեակատարողական ծառայությունից, դժվար է ասել։ Արմավիր քրեակատարողական հիմնարկն ունի 6 բնակելի մասնաշենք, պատժախցային, կարանտինային, երկարատև տեսակցությունների, պահպանության, ճաշարանի, բժշկական եւ վարչական մասնաշենքեր։ Բնակելի մասնաշենքերի խցերից յուրաքանչյուրն ունի 15.4 քառակուսի մետր ընդհանուր մակերես, իսկ զբոսանքի համար նախատեսված տարածքը դարձյալ խուցը, պարզապես վերևում երևում է երկինքը։ Ուղղակի այստեղ զբոսնում եք, թե ինչ որ այլ տարբերակներ։ Զբոսնում ենք, մարզվում ենք, եկեղեցի ենք դկանում, մոմ ենք վառում, ինչ է որ պետք է կալանավորի համար կա էլի ամեն ինչ։ Կալանավորի մատնանշած եկեղեցին զբոսանքի համար նախատեսված խցերի կողքին է։ Փոքրիկ մատուռում գտնվող գրեթե բոլոր քանդակները եւ որմնանկարները դատապարտյալների ձեռքի գործն են։ 28-ամյա դատապարտյալն ասում է, հիմնարկի պայմաններից գոհ է։ Այստեղ սովորում եմ ես, հանրակրթական ծրագրերին էի մասնակցում, հիմա ավարտել եմ, վերականգնողական եմ ընդգրկվել, դրանից հետո փորձում եմ համալսարան ընդունվեմ, էլի չգիտեմ, բայց որ հետ չեմ գա, այդ հաստատ է։ 8 տարի ազատազրկման դատապարտված Արթուրն արդեն 4 տարի է կրում է պատիժը, որից 2 տարին Արմավիր քրեակատարողական հիմնարկում է։ Ասում է, ազատ արձակվելուց հետո ամեն ինչ անելու է, որ էլ երբեք չվերադառնա։ Սղճում եք ձեր հանցանքի համար, եթե հետ գնայիք տարիներ առաջ, ամեն ինչ կանեք, որ չգայիք էլ այստեղ։ Հա։ Որովհետև ստեղ արդեն ամեն ինչ, չգիտեմ, էլի որ գիտակցում ես, մի քիչ էլ հետ ես գնում, սխալներդ ստեղ վերլուծում ես, արդեն հասկանում ես, որ մեծանում ես, էլի կյանքից տա գնում էլ շարժի ստեղ հետ գալ։ Գողություն կատարելու հոդվածի հատկանիշներով դատապարտված երիտասարդն ասում է, հանցանքը կանխամտածված չի կատարել։ Ինչ է ձեզ ստիպեց, որ գնաք գողության, կարիքը թե ինչ-որ արկածախնդրություն ավելի շատ։ Պահի ազդեցության տակ ա եղել, անկեղծ որ ասեմ, ունես չի մտածված եմ արել կամ լուրջ հանցագործեմ, որ սենց ասած մնացած մյուս հանցագործների նման պլանավորված հելնեմ գողություն անեմ, չէ, նման բան չկա, պրոստը պահի ազդեցության տակ ստացվեց։
Իսկ որպես երիտասարդ ինչ խորհուրդ կտաք մյուս երիտասարդներին, ովքեր գտնվում են ազատության մեջ։ Ինչ անեն։ Հեռուստացույցով տեսնելով ինչա կատարվում քաղաքում, խորհուրդ կտամ, որ, չգիտեմ, ճիշտ ապրեն, ճիշտ կյանքով ամենակարևորը ապրեն ու ինչքան կարան այս նման վայրերից շատ հեռու լինեն։ Միայն այս տարվա առաջին եռամսյակում Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է հանցագործության ավելի քան 11144 դեպք։ Եթե հաշվի առնենք արդարացման, վաղեմության ժամկետն անցնելու, գործի կարճման եւ մի շարք այլ հանգամանքներ, միևնույն է, այս դեպքերով անցնող մի քանի հազար մարդ ամիսներ, գուցե տարիներ անց կհայտնվի այս ճաղերից այն կողմ։